Տեսի ով ա։ Ուշադի։ 50,000 եվրո կունեմ։ Նոր էս տեսանյութը տեսա, ուղղակի չդիմացա, ասացի պետքա տեսանյութ նկարահանեմ։ Ու այն որ էս ուր ենք հասել, լավ, ուղղակի էս ուր ենք հասել, հայր։ Եկա ես իմ քանի 60, 70 տարի, 50 տարեկան մարդ ա, մտել ա հայհոյում ա մարդուն, մարդկանց տարբեր, կնի բլոգեր, կնի այլ մարդիկ, ու անտեղի մարդկանց կպնում ա Լևոն արքայի անունը, ինչ ա չեմ հասկանում էջի անունը։ Հիմա ես գիտեմ, որ այդ վիդեոս տենալու ա, ինքն էլ ինձ ա սկսելու կպնի, ինձ մեկ ա, ես իրան ոչ պատասխանելու եմ, ոչ բան, պրոստը ես գիտեք ինչի վրա եմ զարմանում, այն որ հայեր կան, այն որ ոչ մի բան չես անում, մենակ փիլիսոփայում են ու քեզ վատ կոմենտ են գրում։ Մեր Էրիկին կապ չունի, ես հարազատ եմ Էրիկին ընդունում, ճանաչում եմ թու լավ այն, կապ չունի, քանի տարիներ ա ճանաչում եմ այդ մարդուն։ Այդ մարդուց ես իրական կյանքում կլինի, TikTok հարթակում կլինի, այլ հարթակներում կլինի։ Մարդը բլոգեր ա, Հայաստանում հայտնի, որ բոլորը ճանաչում է, ու այսքան վաղ ես իրանից ոչ մի վատ բան չեմ տեսել։ Տղուց։ Մտել ա լայվով, 600-700 հոգի հետ, եկա էշ ա, էլի, եկա էշ։ Ես իմ չգիտեմ, մարդուն հայհոյում ա, մարդու ընտանիք ա կպնում, մարդու երեխուն ա կպնում, ու տակից փոխանակ այդ մարդուն, ասենք չեմ ուզում հայհոյեմ հիմա տեսանյութի մեջ, այդ մարդուն, ասենք, էս ինչ ես անում, եկա մարդ ես, կապնվեն այդ մարդու հետ, բացատրեն, տակից դուխ են տալի ախպեր, ասում են, էս ասա, այն ասա, ու լայվի մեջ ես էլի եմ լիքը անգամներ տեսել, մարդը տարբեր մարդկանց քվուր ա տալի, մինչև տուն մտնում հելնում ա, ու սաղ տակից դուխ են տալի, էս ուր ենք հասել, բա որ տեսանյութ ենք տեղադրում հումորային, մեր տեսանյութերի տակ եք հայհոյում, այդ հայհոյողներ ուր եք, այդ վաղտ ուր եք ախպեր, տակից դուխ եք տալի, այդքան ա ձեր, չգիտեմ, չի կարելի, Էրիկ ջան, թու լավա ջան, ես քեզ ճանաչում եմ, մեռնեմ ջանիդ, Էրիկ ջան, ես քո կողքն եմ, մարդը, այն որ ոչ մեկս էլ էս կյանքում անթերի չենք, մարդը անցյալում լիքը սխալներ ա արել, բայց հիմա մարդը տենում եք իր ձևի մարդը։ Էրիկի սիրտը ոչ մեկ չունի, թու լավ, այ սիրտը, ոչ մեկ չունի։ Ես անձամբ եմ ճանաչում ու ոչ թե մի տարի, ոչ թե քանի ամիս, այլ 5-6 տարի ա ճանաչում եմ Էրիկին։ Ուղղակի ամոթ ա հայեր, ամոթ, որ տակից հայ, հայը հայի, կապ չունի բլոգեր ա, ով ա, դուխ եք տալի մարդուն։ Հետո ասում եք երեխեքը ինչ պիտի սովորեն։ Բա երեխեքը որ նայում են այդ լայվը, Լևոն արքայի, ու տես լիքը տարբեր մարդկանց, հիմա Լևոն արքային ա վերաբերում։ Ինչ պիտի սովորեն բա։ Բա ուր եք, խոսացեք, է։ Թե տակից մենակ դուխ տալով ա, ուղղակի ամոթ ա, այդքան բան։